Հունիսի 28-ին Շվեցարիայի Քրանսմոնտանա քաղաքում կվերսկսեն Կիպրոսի հիմնախնդրի շուրջ կղզու թուրքական և հունական հատվածների առաջնորդների միջև բանակցությունները, որը ըստ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի Կիպրոսի հարցով հատուկ խորհրդական Espen Bar Eddi յուրահատուկ հնարավորությունը ճգնաժամի հանգուցալուցման համար։ Կիպրոսի անվտանգության երաշխավոր երկրների Մեծ Բրիտանիայի, Հունաստանի և Թուրքիայի արտգործնախարարները մինչև այս շաբաթվա վերջ կգտնվեն Շվեցարիայի Լեռնային հանգստավայրում։ Կիպրոսի թուրքական և հունական հատվածների առաջնորդների Նիկոս Անաստասիադեսի և Մուստաֆա Ակինջի հետ անվտանգության հարցերով քննարկումներին մասնակցելու նպատակով։ Կիպրոս կղզին բաժանված է մնում 1974 թվականից ի վեր Թուրքիայի ներխուժումից և հեղաշրջման անհաջող փորձից հետո։ Միջնորդների կարծիքով երկու կողմերը ավելի քան երբևէ մոտ են հիմնախնդրի կարգավորմանը։ Բանագնացների նպատակը միավորված դաշնային Կիպրոսի ստեղծման շուրջ ընդհանուր հայտարարի գալն է, ինչը կարող է նաև հստակեցնել Թուրքիայի հետ Եվրոպայի հարաբերությունների ապագան։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։